Գիտի ինչ է քաղաքականությունը, ուրեմն ինքը պետք է խելոք նստի տեղը եւ սովորի, թե ասենք հարյուրամյակների կամ հազարամյակների, չգիտեմ, կամ հարյուրամյակների պատմություն ունեցող Թուրքիան, Իրանը, այն մյուսները, Արևմուտքը ոնց են իրեն սովորեցնում պետություն կառուցել։ Եթե Փաշինյանը ասում է, որ պետությունն է հայրենիքը, դե ինչ ասեմ, 33 տարվա պետություն ենք, չէ՞, ուրեմն Հայաստանը 33 տարվա է։ Իսկ երիտասարդ նման անփորձ պետությունը իրավունք չունի ինքնուրույն որոշումներ կայացնելու, իրեն պետք է ասեն ինքը ինչ անի։ Իմ մոտ տպավորությունն է, որ Փաշինյանը իրոք հավատում է, որ ինքը չորրորդ հանրապետության ինքնիշխան հիմնադիրն է։ Իրեն այդ դերի մեջ մտցրել են, այդպես էլ խաբելու են, տանեն զոհաբերության, բայց ցավոք սրտի իր հետ միասին զոհաբերության են տանելու նաև պետությանը։